եմ բոլոր ադեկվատներին, նախ ուզում եմ ներողություն խնդրել, մենք այս ակցիան դեռ 3 պետք է անեինք ու սկսել էինք, բայց զուտ տեխնիկական դժվարությունների պատճառով, անսարքությունների պատճառով 3 մեր ակցիան տապալվեց։ Մենք պայմանականորեն խորագիր ենք դրել այս ակցիայի համար ադեկվատի լուսավորչական աշխատանքների շարունակություն, որովհետև այս օրերին ու այս ժամերին աշխարհում տեղի են ունենում տեկտոնական փոփոխություններ, որոնք ոչ միայն ստվերված են Հայաստանում, այլ առհասարակ խավարի մեջ են ու աննկատ են անցնում, որովհետև Հայաստանում հիմա ստի գերիշխանություն է ու անհնար է որևէ բովանդակային քննարկման հասնել, քանի դեռ կաբան, վաղ արագ գնա, որ բան անենք, արդեն շարժվի, վաղ, մենք հիմա ստի ու կեղծիքի ստվերի գլխավոր պատճառը կմատնանշենք իր գլխավոր օջախում, հենց սկսենք արդեն գցել, արդ, սյուս, սյուս, բարձր, քեսք այն է, բարձր, ջան, կարծում եմ այս բոլորիդ մեր մենաշնորը չպտի լինի, մենք պետք է անընդհատ մատնանշենք, որ մեր դժբախտությունների ու ճահճի պատճառը սուտն է, ստի ակունքը Նիկոլն է, դրա համար որպեսզի մեր երկիրը որևիցե լավ կետի հասնի, պետք է սկզբում պայքարենք այդ ստի հարուցիչի ու կրողի դեմ, պատվաստվենք անձի Նիկոլ V ազնվության պատվաստուքով, անջատեմ արդեն բան, ինչպես տեսակ այս պերֆորմանսը ոնց էին ասում, հուսանք ու զանք կար, բան կար, բայց ուզում եմ վերիշեմ, որ այս խորագիրը մեր համար ամենևին նոր չէ, մենք սրանից դեռ 2 տարի առաջ, երբ առաջի անգամ սկսեցինք Նիկոլի ստահակեությունը բարձրացնել Սուտ Նիկոլ ակցիայի միջոցով, դեռ մարդիկ մեզ ասում էին, վայ, ինչպես կարելի է, հիշում եք գնում էին, չգիտեմ, ասֆալտներն էին ներկում, 2 տարի առաջ մեր բարձրաձայնած պատճառները իրենց ամբողջ կշիռով բոլորս զգացինք մեր վրա, խնդրում եմ, ականջալուր եղեք ու մի հանդուրժեք, ոչ միայն Նիկոլ Փաշինյանին կամ իր թիմի առանձին ներկայացուցիչների, այլ ամեն օր ձեր կենցաղում պայքարեք Նիկոլիզմի դեմ, Նիկոլիզմը դա սուտն ու կեղծիքն է, հենց մենք մեր կենցաղում, մեր շուրջ բոլորը կարողանանք դա մաքրել, մենք կարողանանք դուրս գալ մակարդակի, որտեղ կարող ենք քննարկել բովանդակություն, ոչ թե անձերի ու մանիպուլյատիվ պատրանքների։